Մեծ Պահքի վերջին կիրակին նվիրված է Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքին Երուսաղեմ։ Այդ մասին վկայում են բոլոր 4 ավետարանիչները։ Զատկի տոնախմբության համար Երուսաղեմ գնացող մարդիկ դուրս են եկել Քրիստոսին ընդառաջ բացականչելով. «Ով սան նա բարձրյալին, օրհնյալ լինի նա, ով գալիս է Տիրոջ անունով, օրհնյալ լինի մեր հոր Դավթի թագավորությունը, որ գալիս է, խաղաղություն երկնքում եւ փառք բարձունքներում»։ Ժողովուրդը Երուսաղեմում նրան ընդունել է մեծ խանդավառությամբ, ձիթենու եւ արմավենու ճյուղերը, ինչպես նաեւ իրենց գեստները փռելով ճանապարհի վրա։ Համաձայն եկեղեցու հայրերի, Հիսուսի առջև հանդերձներ նետելը խորհրդանշել է մեղքերից ազատվելը, իսկ ճյուղեր ընծայելը խորհրդանշել է առանձնակի պատիվներ եւ հանդիսավորություն։ Ծաղկազարդի նախօրեին շաբաթ օրը կատարվում է ծաղկազարդի նախատոնակը, բացվում է խորանի վարագույրը, իսկ հաջորդ օրը բաց վարագույրով մատուցվում է սուրբ եւ անմահ պատարագ։ Ծաղկազարդի առավոտյան եկեղեցում օրհնում են ձիթենու կամ օրենու ճյուղեր եւ բաժանում մարդկանց, իսկ պատարագից հետո կատարվում է մանուկների օրհնության կարգ։ Այս օրը նաև նշանավորում է Հիսուս Քրիստոսի տանջանքների եւ տառապանքների շաբաթվա սկիզբը, որը նա կրեց իր վրա վերցնելով մարդկության բոլոր մեղքերը։